Տարբեր ժամանակներում նոյեմբերի 24-ին ծնվել են հայականավոր գործիչներ, հայտնի և սիրված մարդիկ, ովքեր են նրանք։ Կամո Սաշայի Ալավերդյան 1967 թվականի նոյեմբերի 24-ին ծնվել է հայ ազատամարտիկ, Արցախյան ազատամարտի մասնակից Կամո Ալավերդյանը։ Արմեն Սերգեյի Գրիգորյան 1960 թվականի այսօրը ծնվել է Մոսկովյան կրեմատորի ռոք խմբի հիմնադիր, ղեկավար եւ երգերի հեղինակ Արմեն Գրիգորյանը։ Արշավի Կիրակոսյան 1940 թվականի նոյեմբերի 24-ին է ծնվել հայ նկարիչ, խեցեգործ Արշավի Կիրակոսյանը։ Տիրան Մարությունյան 1911 թվականի այսօրը ծնվել է հայ խորհրդային ճարտարապետ, ՀԽՍՀ վաստակավոր շինարար Տիրան Մարությունյանը։ Քնարիկ Վարդանյան 1914 թվականի նոյեմբերի 24-ին ծնվել է հայ խորհրդային նկարիչ, ՀԽՍՀ վաստակավոր նկարիչ Քնարիկ Վարդանյանը։